Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն ներկուցի համար, պարոն Խաչատրյան, դուք նշեցիք, որ կապիտալ ծախսերը կազմել են 472.6 միլիարդ դրամ, և դա կազմել բյուջեի 5.2%-ը։ Խնդրեի սա համեմատենք 2022 թվականի կապիտալ ծախսերը բյուջեի քանի տոկոս են կազմել և 21 թվականին, հասկանալու համար դինամիկան։ Եվ նաև երկրորդ հարցս խիստ կարևորում եմ, որ հաշվարկ ունենանք, թե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր հայրենակիցները մեր տնտեսության վրա ինչպիսի ազդեցություն ունեն և ինչ են նախատեսում, որպեսզի նրանց տնտեսական գործության ակտիվության արդյունքում մենք գեներացնենք լրացուցիչ հարկեր և մեկ շնչին ընկնող ծախսերի թիվը, որ այս պահին կազմում է յուրաքանչյուր քաղաքացուն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված, այս հաշվարկի իմաստով կարողանանք ունենալ նաև հաշվարկ, որ որպայց սկսած մենք ունենանք դրական դինամիկա տնտեսության վրա նրանց ազդեցության առումով։ Եվ նաև նշեցիք, որ 100 միլիարդ դրամից ավել ճանապարհների վրա է ծախսվել 2023 թվականին։ Խնդրեի նաև դրա որակական ցուցանիշների հետ կապված և ֆինանսական խնդիրների հետ կապված, այսինքն այդտեղ կան ճանապարհներ, որոնք չենք վճարել վատորակների պատճառով կամ կրկնակի աշխատանք է կատարվել, և նաև թե ինչպիսի ցուցանիշ ունենք գնումների հետ կապված նույն ճանապարհաշինության ոլորտում, այսինքն մասնավորապես մասնակիցների թիվը և կատարված աշխատանքների արդյունքում պետությանը հասված վնասների թիվը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Բաղրացյան, հարցերի համար 472.6 միլիարդ դրամ, բայց ես ուզում եմ այստեղ մեկ պարզաբանում նույնպես ներկայացնել, իրականում կապիտալ ծախսերը եղել են 494 միլիարդ դրամ, և այդ 22 միլիարդը նվազեցված է հաշվետության մեջ զուտ բյուջետային հաշվառման կանոնների համաձայն, երբ որ տարվա ընթացում պետությունը վաճառում է որևէ շենք կամ ակտիվ, և այդ ակտիվի օտարումից ձևավորվում են մուտքեր, քանի որ հիմնական միջոց է եղել վաճառված, այս մուտքը բացասական նշանով հանվում է կապիտալ ծախսերից, այսինքն եթե մենք պատկերացնենք, որ հաշվեքշիռ ունենք ընդհանրապես պետական ակտիվների, եթե հանումը կատարվում է, որ հաշվեքշիռային արժեքը ճիշտ լինի, մեթոդի առումով կարող ենք չհամաձայնվել, բայց 472 կամ 494, այս թվերի մասն ենք խոսում, համախառ ներքին 65.2%-ն է կազմել ոչ թե բյուջեի ծախսերում, և որը 2022 թվականի ցուցանիշը գերազանցում է 0.6%-ային կետով, 2022-ին եղել է 4.6%, սա զգալիորեն աճ է, և իհարկե մանրամասները ներկայացված են, 2021-ի թիվը հիմա չեմ կարող միանգամից հնչեցնել, բայց այն հաշվետվությունը, որ ներկայացված է ձեզ, նաև ունի այդ համեմատականն է, զգալի աճ կա նաև բնականաբար 2021 թվականի նկատմամբ։ Ակտիվացման ամենակարևոր ցուցանիշը մեր հայրենակիցների մի կողմից գործարարությամբ զբաղվելու ցուցանիշն է, արդեն ես նշեցի, որ 1000 և ավելի թվով մարդիկ զբաղվում են գործարարությամբ, գրանցվել են որպես անձեր ներկատեր, և 16300 գրանցված վարձու աշխատող է եղել պետ եկամուտների կոմիտեի տվյալներով, դա ապրիլի վերջի դրությամբ։ Ինչու ապրիլի վերջի դրությամբ? Որովհետև մենք պետական եկամուտներից տվյալը ստանում ենք ամսվա ավարտի դրությամբ հաջորդ ամսվա 20-ին եկամուտային հարկի հաշվարկի ներկայացման վերջնաժամկետում, ինչը նշանակում է, որ մենք մեկ ամիս այդտեղ առնվազն ունեցել ենք, հավանական է, որ մի 1000-1300 նոր մարդ գրանցված լինեն, բայց ես չեմ ուզում ենթադրություն անել, պետք է եկամուտների կոմիտեն այդ ցուցանիշը կհրապարակի, երբ այդ մարդկանց եկամուտները կլինեն այնքան, որ դրանցից վճարվող կամ այդ եկամուտները ազդեն տնտեսական ակտիվության վրա, մենք այդպեսի հարց ճիշտ ասած այս ժամանակահատվածում չենք կարծում, որ պետք է ձևակերպել, որովհետև վաղ ենք համարում, բայց ամեն ինչ անում ենք, որ տնտեսական ակտիվությունն ավելանա։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հիմա մի շատ լավ ծրագիր է իրականացնում, 6 ամսյա ժամանակահատվածում օգնում են գործատուներին և աշխատակիցներին, ովքեր Լեռնային Ղարաբաղից տեղահանվածներին աշխատանքի կվերցնեն, առաջին 3 ամսվա աշխատավարձը կառավարություն է տալիս ստիպության, հաջորդ 3 ամսների համար տալիս է եկամտային հարկի գումարը։ Այսպիսի ծրագրերի միջոցով է նաև, որ մենք պետք է ակտիվացնենք, հիմա մտադիրենք նաև այդ ծրագրի շրջանակը ընդունել։ Երրորդ մասը, դուք ճանապարհների հետ կապված հարց տվեցիք, քանի որ պարոն Ստանոսյանը հաջորդի հիմնական զեկույցը ունենալու, ես կարող եմ ասել, որ ինչպես բոլոր բնակավարներում մենք բնականաբար ունենք նաև որոշակի խնդիրներ որակին առնչվող ճանապարհների դեպքում նույնպես, բայց դա չէի ասի, որ միայն ճանապարհներին է հատուկ, ես նշեցի, որ շինարարության բնակավարում որակի հետ կապված խնդիրը
բոլոր տերմը արկա եւ մենք այնպես ենք ուզում անել, որ ժամանակի ընթացքում ավելի հետեւողական լինելով այդ խնդիրները աստիճանաբար կարգավորենք։ Շնորհակալություն։ Եթե դուք արձագանք եք, ես կարող եմ գուցե 1-2 լրացուցիչ պարզաբանում ներկայացնել։ Շնորհակալություն պարզաբանումների համար։ Ինչու ես հատուկ ճանապարհ նշեցի, որովհետեւ 100 միլիարդից ավելը դա արդեն կապիտալ ծախսերի մեջ 20% ցավել գումար է կազմում, այդ իմաստով կարևորեցի ճանապարհաշինությունը, հասկանում եմ, որ շինարարության բոլոր ոլորտներում էլ իհարկե կարող են որակական ցուցանիշների տարբերություններ լինել։ Այստեղ նաև էական եմ համարում, դուք նշեցիք, որ զբաղվածությունը բռնի տեղահանված մեր հայրենակիցներից 17,000 մարդ է, որից 1,000-ը զբաղվում է որպես անաձրակատեր են գրանցված։ Այստեղ տեսեք, այս կարելի է ենթադրել, որ մնացած 16,000-ը պետական սեկտորում են, թե կարող են լինել նաև մասնավոր սեկտորում, սա կուզենայի ճշտենք, եւ այստեղ կարևոր եմ համարում, տեսեք, մենք հիմա քաղաքականություն ենք մշակում, որ շրջարկերը աստիճանաբար անցնում ենք դեպի ավելացված արժեքի հարկին։ Բայց ամենակարևոր հարցը, որ ինքնազբաղացությունը ապահովում, դա հենց պարզեցված հարկն է, շրջարկն է, որով քաղաքացին մեծ ռիսկերի չգնալով կարող է զբաղվել ձեռնակատիրությամբ։ Խնդրում եմ սա վերաբերյալ ձեր կարծիքը նույնպես ասեք, շնորհակալ։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լրություն պահպանել պաղում կատարիչում։ Իմ կարծիքը չի տարբերվում կառավարության կարծիքից։ Մենք կարծում ենք, որ շրջանառության հարկի ժամանակահատվածը մեծ հաշվով ավարտված է, որովհետև այն, ինչ մենք ունեինք 10-15 տարի առաջ հարկային հաշվառման կանոնների պատճառով, այսօր այլևս ես կարող եմ ասել, որ ընդհանուր չէ։ Պետական եկամուտների կոմիտեն իր բազաներից կարողանում է ինքնաշխատի ղանակով գեներացնել ցանկացած տեսակ հաշվետվություն։ Դուք լավ գիտեք, որ հարկային հաշիվների մեծ մասը դուրս է գրվում հենց այդ միջավայրում, եւ արդյունքաբար բիզնեսի չափից փոքր է մեծը, եթե չի թաքցնում իր գործունեությունը, նա կարողանում է այդտեղ մի կոճակ սեղմելով գեներացնել իր տնտեսական գործունեությունը փաստող փաստաթուղթ։ Իհարկե ճիշտ եք նշում, որ այդ անցումը պետք է սպասարկվի եւ կառավարվի, եւ դա է պատճառը նաեւ, որ կառավարությունը դեռ առաջիկայում այնպիսի կարգավորումներ բերել, ուղեկցող կարգավորումներ բերել, որ մենք ոչ միայն պահանջենք, այլև օգնենք, որ այդ անցումը տեղի ունենա։ Սա մեծ պատասխանն է պարոն Բագրատյան հարցին։ Շնորհակալ եմ։